Հարգելի եկին փոխոսնակ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի հաղորդումը եւ բացի այն, որ ես խոսքերի ցանկանում ասել, ստիպված եմ նաեւ պատասխանել մի շարք ելույթների, որոնք մինչ այս եղան։ Ուրեմն քիչ առաջ, ընդմիջումից առաջ հարգելի փոխոսնակը Հարոն Շարմազանովը նշեց, որ Ելք դաշինքը եւ նաեւ Ծարուկյան դաշինքը չեն ասել, որ ընտրությունների ընթացքում եղել են խախտումներ։ Ուրեմն գոնե Ելք դաշինքի մասով կարող եմ պատասխանել, որ հազար անգամ որ ասում էինք զանգվածաբար ընտրակաշարք է բաժանվել երկրում, բայց չեք լսել այդ մասին։ Բայց գիտեք, որ ընտրակաշարքը այս անգամ այնպիսի բնույթ էր կրում, որ ուղղակի հերթեր էին գոյացել ձեր շտաբերի մոտ։ Բա դուք տեղյակ չէիք դրա մասին։ Ցիտում է բանին, միջազգային դիտորդական առաքելություններին։ Ուրեմն, միջազգային դիտորդական առաքելությունները, նաև դեսպանատների հայտարարությունները, բոլորը կարմիր թելով անց են կացրել, նշել են, որ եղել են ընտրակաշարքների բաժանման հավաստի տեղեկություններ։ Եվ դրանց վերաբերյալ քննություն է պետք իրականացնել։ Հաջորդը, գլխավոր դատախազի հետ կապված, պետք է ասեմ այդ տվյալը, որ երկրում պրոբլեմներն այնքան շատ էին, որոնց մեծ մասը այստեղ կարող էր վերաբերել գլխավոր դատախազին, եւ պետք էր հարցնել, բայց մեր ունեցած հնարավորություններն այնքան էին, որքան կարողացանք այդ եղած ժամանակահատվածում հարցնել, բայց այդ հարցերի մի մասն էլ բարձրաձայնվում են հիմա կենտրոնական ընտրական հանձնաժողովի զեկույցի ժամանակ։ Մի մասը միգուցե կբարձրաձայնվեն մարդու օկների պաշտպանի զեկույցի ներկայացման ժամանակ, եւ այդպես շարունակ անընդհատ։ Եվ ինչ է եղել։ Տեսեք, մենք տվել ենք հաղորդում գլխավոր դատախազի անունից ուղարկված Ելք դաշինքի կողմից։ Մայիսի 26-ին ներկայացվել է հաղորդում, հուլիսի 10-ն է, մինչև այսօր որևէ տեղեկություն մենք չունենք։ Չի ասվում, օրինակ, մենք գնացել ենք ոստիկանության ՊՊՑ գունդ, տեսել ենք, որ օրինակ այն հեռախոսահամարը եւ ֆաքսը, որ դուք ներկայացել եք, այդտեղից չի ուղարկվել։ Կա նման տեղեկություն, նախաքաղաքական մարմինը ունի նման բան։ Չկա տեղեկություն։ Կա տեղեկություն, որ SSS անձինք, որոնք որ մեր ներկայացած փաստաթղթերում ներկայացված են, որպես ընտրակաշարք բաժանող, մարդկանց բաղնիքը մտնող, չգիտեմ, բանը, password-ը, parole-ը, բանը, բազե ասող, այդ մարդկանց հարցակնել եք, այդ տարածքի շտաբ գնացել եք, այնտեղ այնպիսի անուններ կան, որ բոլորս գիտենք ովքեր են, ճշտել եք այդ փողը բաժանել են, չեն բաժանել, անգամ այնտեղ փաստաթղթերում նյութ կա, որ փող բաժանելու նոր համակարգով վազրատի ինստիտուտ կա, վազրատի, այսինքն փողը տալիս են, բաժանում ես։ Սամանված շափով ձայները չեկավ, պետքա փողը տանես են մնացածը դու հետ տաս։ Կամ եթե բաժանես, գնաց հետ հավաքես, տանես տաս, որովհետև համապատասխան ձայները չես բերել։ Հիմա այդ ուղությամբ մայիսի 26-ին հաղորդում ենք տվել, հուլիսի 10-ն ուր է հաղորդման մասին տեղեկություն։ Ում են ձերփակալ այդ, ում են բռնել, ինչ են արել։ Բայց դե փորձվեր մի քաղաքացի մի քիչ ընդդիմադիր հայացնի ունեցող մի բան աներ։ Երբ որ ասում եմ օրենքը սելեկտիվ է կիրառվում, սրա մասին է խոսքը։ Բա հաղորդումը տված է, բայց զբաղվեք։ Ո՞վ պետք է զբաղվի։ Բա երբ պետք է ասենք։ Չէ, պարզա չէ, որ ասենք, ասում եք ինչի՞ եք ԿՀ-ին ասում այդ մասով։ ԿՀ-ին ասում ենք իր մասով, գլխավոր դատախազին իր մասով, եւ բոլորը ունեն իրանց գործառույթներն ու առաքելությունը։ Հիմա կամ ԿՀ-ի մասով։ Տեսեք, Հայաստանում երկար տարիներ ընդդիմադիր մշակույթի մի մաս է կազմում։ Երբ որ ասվում է, սամյոնից քիչ առաջ էլ ասվեց, երբ որ ասվում է, որ ժողովուրդը մեղավոր չէ, գիտեք, ժողովուրդը մեղավոր չի, ժողովրդին ընդհանրապես պետք չի մեղադրել, այ մենք բոլորս ենք մեղավոր իշխանությունները, բնականաբար անպայման մեղավոր են, կենտրոնական ընտրական հանձնաժողովն է մեղավոր, գլխավոր դատախազն է, բոլորը մեղավոր են, այո, կա մոտեցում, այդպես է, իշխանություն կրողները ավելի շատ պատասխանատվություն ունեն, բայց եկեք նայենք նաև մեր հայացքով, օրինակ որպես ընդդիմադիր քաղաքական ուժ, Ելք դաշինքը ինչ է փորձել անել։ Մենք ինչ ենք ասել, ասել ենք մենք պատրաստ ենք ձեր ձայները պաշտպանել ընտրական տեղամասերում։ Փորձել ենք 2000 տեղամաս ստացկել Հայաստանում։ Ստացվել է այնքանով, որքանով ստացվել է, բայց մեծամասնությունը ծածկել ենք։ Ինչ ենք մենք արել։ Մենք հսկել ենք դպրոցների տնօրենների գործով, դիմել ենք առաջին վարույթը մեր վարույթն է եղել, որը այդ ագայում ՍԴ-ում օգտագործվում էր։ Ցանկացած հաղորդում, որ անհրաժեշտ էր ներկայացնել, ներկայացրել ենք։ Այսինքն բոլոր գործիքակազմը, ինչ որ եղել է, մենք օգտագործել ենք։ Ինչ էր պետք անել քաղաքացու կողմից։ Քաղաքացին ինչ պետք է աներ։
Քաղաքացին պետքա գնար ընտրության օրը իր մեկ ձայնով Հայաստանում իշխանապահություն իրականացներ։ Ելք Դաշինքը ասում էր, մենք մտել ենք պրոցեսի մեջ, որ կարողանանք Հայաստանում համակարգային փոփոխություններ բերել։ Մենք փոփոխությունների ուժն ենք։ Գնացեք ձայն տվեք Ելք Դաշինքին, անհնար է, որ դու 50% եւ ավել ձայն տաք եւ Հայաստանում իշխանապահություն տեղի չունենա։ Հակառակ կողմում ինչ եղավ։ Ասենք ես ինձ համար պրոբլեմա, որ ես անընդհատ փորձեմ արդարացնել այն մարդկանց, որտեղ ժողովուրդ ասված է ինքը ընդհանուր բան է։ Փորձեմ արդարացնել այն մարդկանց, ովքեր ընտրակաշարք են վերցնում։ Փորձեմ արդարացնել այն մարդկանց, ովքեր իրենց թաղում մարդկանց հավաքագրում են։ Այսինքն, երբ որ եկան ձեր դուրը թակեցին, ասեցին ընտրակաշարք ենք բաժանում հանրապետական կուսակցության համար, կգրանցվեք։ Դուք երբ որ գրանցվում էիք, ով էր մեղավոր։ Այդ ժամանակ ով էր Մուկուչյանն էր մեղավոր, որ գրանցվում էիք։ Որ գրանցվեցիք, հետո գնացին, հետո եկան անձնագրի պատճեն ուզեցին, կամ անձնագիր ուզեցին, տվեցիք։ Այդ վաղ ով էր մեղավոր։ Հետո ընտրության օրը, որ եկան, ասեցին, դե եկեք, քիչեք, ձեր գազելը եկելա, գնում եք արդեն ընտրելու։ Իչակ գնացիք, խելոք նստեցիք։ Այդ ժամանակ ով էր մեղավոր։ Հետո գնացիք հասակ տեղամաս, ձեր մտքում մտածելով, որ կարող եք փողը վերցնել, բայց ուրիշին ընտրել։ Մտակ մեկ էլ ասեցին, ուրեմն լսեք, դուք կասեք, որ դուք լավ չեք տեսնում, այս ձեր թաղի գագասիկը ձեր հետ կգա, օրենքով սահմանված կարգով ինքը օգնողն է, օգնի ձեզ, կքվյարկեք, որտեղ ձեզ չենք է վստահում։ Այդտեղ էլ չդիմադրեցիք, չէ՞։ Ու գնացիք, քվյարկեցիք, ձայն տվեցիք հանրապետական կուսակցությանը։ Լավ պարլամենտական ընտրությունների ժամանակ ստացվեց, այդպես ստացվեց, 49% ձայն տվեցիք։ Երևանի ավական ընտրությունների ժամանակ ինչ եղավ։ Այդտեղ ով էր մեղավոր, որ 70% ձայն տվեցիք։ Ու նաև 70% ձայն արձանագրվեց նաև այն պատճառով, որ մոտ 100 000 մարդ, որ գտնվում էր Երևանում, չգնաց ընտրության։ Դրանով ՀՀԿ-ի տոկոսը աճեց, դրանով նաև ընդդիմադիր ձայները չեկան տեղ չհասան։ Չէ, բայց ով ա մեղ, հիմա ով ա, ասենք ով ա մեղավոր։ Չէ, ասենք բանը, լրի Մուկուչյանն ա մեղավոր։ Ամբողջ մեղքը Մուկուչյանինն ա, չգիտեմ ես իմ, բայց երբ պետք ա մենք կարողանանք քաղաքացիների հետ հասնել այն մակարդակին, որ ազնիվ իրար հետ խոսանք։ Այսինքն մենք մեր մասով որպես ընդդիմադիր ուժ, մենք անում ենք մեր գործողությունները։ Դուք ձեր մասով պետք ա այդ օրը մի քայլ անեք, այդ քայլը արեք, որ փոխվի։ Հիմա այդ քայլը արել եք այնքանով, որքանով։ Եվ որքանով արել եք, այդքանով էլ մենք ձեր շահերը կարողանում ենք պաշտպանել։ Սա է իրավիճակը։ Եվ ես գտնում եմ, որ հավաքական ժողովուրդ օգտագործելը նախ սխալ է այստեղ, այլ կոնկրետ այն մարդիկ, ովքեր գնացին իրենց երեխաների ապագան վաճառեցին քվյարկելով, հետո որևէ հաղորդում չներկայացրեցին, կամ դրա մասին նախապես չասեցին, չեկան վկայություն տալու։ Որտեվ իրանց հեշտ ասկամ, եթե դու փողես վերսը գնացել ընտրել ես, քեզ համար ամենակարևոր բանը նայա, որ դու ասես, որ Մուկուչյանն է մեղավոր։ Դու հանգիստ գիշերը կքնես, որտեվ կմտածես, որ մեկա ինձանից բան կախված չէր, բայց չէ, հենց քեզանից էր բան կախված, սիրելի քաղաքացի։ Եվ ինչ ենք մենք անելու։ Մենք պետք է շարունակենք աշխատել մարդկանց հետ։ Առաջին, որ նրանց սոցիալական վիճակը բարելավվի, որ նրանք խոցելի չլինեն, 10,000 դրամների գայթակղության զոհ չդառնան։ Երկրորդ, որ այնքան բարձր քաղաքացիական գիտակցություն ունենանք եւ հավատ ընտրական ինստիտուտների նկատմամբ, որ կարող են իրենց ձայնով բան փոխել, որ որևէ փող չազդի նրա վրա, իր դիրքորոշումը այդ օրը գնա եւ կյանքի կոչի եւ իր քվեարկությամբ երկրում բան փոխի։ Սա է վիճակը, այսինքն այլ ընտրանք այս պահին ես ըստ էության չեմ էլ տեսնում։ Եվ ամեն անգամ չի կարելի ուղղակի շանսը բաց թողել ու ասել, որ բանա, գիտեք, բաններ, մեղավոր, չգիտեմ, ես հիմով էր մեղավոր։ Մնացած մասով մենք սպասում ենք հետևյալ գործողություններին։ Հարուցված քրեական գործի շրջանակներում մոտավորապես 200 մարդ պետք է հարցաքննվի։ Չի կարելի ասել, որ հենց այդպես աղբանոցից բան եք բերել ու մեկ հարցաքննեն, չէ։ Աղբանոցից բան չենք բերել, շտաբից ենք բերել։ Դա նախապատմություն ունի։ Մեր տղաները սպասել են, շտաբից հանել են, գցել են, աղբը ընտեղից հանել են, բերել են։ Կոնկրետ մարդիկ կան, անուններ կան, պատասխանատուներ կան, ոստիկանության ֆաքս կա, պարզեք, ճշտեք, գտեք, դատի տվեք այդ մարդկանց, եւ այն ժամանակ կարող եք ասել, որ տեսեք, մենք օրենքը ընդրողաբար չենք կիրառում։ Այլապես ես այս ամբյոնից շարունակ եմ պնդել, որ Հայաստանում օրենքը ընդրողաբար է կիրառվել եւ կիրառվում է։ Սա է